Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Համաշխարհային բանկը բարձրացրել է Հայաստանի համախառը ներքին արդյունքի աճի կանխատեսումը 24-25 թվականներին։ 24-ի համար աճի կանխատեսումը 5.5% է, 25-ի համար 4.9% նախորդ թվարյան կանխատեսման համեմատ այս ցուցանիշներն աճել են 0.8 և 0.4%-ով։ Չնայած Երևանի ու Մոսկվայի միջև քաղաքական լարվածությանը փոխադարձ առևտուրը գնալով նորանոր ռեկորդներ է գրանցում։ 23-ի առաջին 10 ամիսներին երկրների առևտրաշրջանառությունն անցել է 5 միլիարդ դոլարի սահմանը։ Վարկունակության գնահատումներ իրականացնող Fitch գործակալությունը Ռուսաստանից այսչափ մեծ տնտեսական կախվածությունը Հայաստանի համար աշխարհաքաղաքական ռիսկ է համարում։ Վիճակագրական ազգային կոմիտեի անցած տարվա տվյալներով Հայաստանի առևտրաշրջանառության մոտ 36%-ը Եվրասիական տնտեսական միության երկրների հետ է, հիմնականում Ռուսաստանի, Եվրամիության երկրների հետ ընդհանուր առևտրաշրջանառությունը կազմում է մեր առևտրաշրջանառության մոտ 12.9%-ը, Միացյալ Նահանգների հետ 3.2%-ը։ Ինչ է մեզ սպասում Եվրասիական տնտեսական միությունում, ռուսական տնտեսության փոխկապակցված լինելը արդյոք մեր դիմակայունության, տնտեսության կենսունակության բարձրացմանը նպաստող գործոն կարող է առհասարակ հանդիսանալ։ Մյուս կողմից Հայաստանը եզակի շանս է ստացել դիվերսիֆիկացնելու իր տնտեսությունը, լինելով Եվրասիական տնտեսական միության անդամ, Երևանը Բրյուսելի և Միացյալ Նահանգների հետ տնտեսական կայունության հարցով բանակցություններ է վարել Բրյուսելում ապրիլի 5-ին։ Նիկոլ Փաշինյան, Ուրսուլա ֆոն դեր Լայենի և Էնթոնի Բլինքենի համատեղ հայտարարության մեջ ասում է, թե Միացյալ Նահանգները հանձնառու է օգնել Հայաստանին և վարչապետ Փաշինյանին իրականացնելու նախանշված բարեփոխումները։ Բայդենի վարչակազմը կոնգրեսի հետ նախատեսում է 23-ի ֆիսկալ տարում շուրջ 65 միլիոն դոլարի զարգացման աջակցություն տրամադրել Հայաստանին։ Եվրամիությունը և Միացյալ Նահանգները ողջունել են արտաքին աշխարհի հետ կապը բարելավելու Հայաստանի հանձնառությունը ներառել խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը, որը կխթանի ընդհանուր բարգավաճումը և տարածաշրջանային տնտեսական և առևտրային դիվերսիֆիկացումը։ Եվրամիության և Միացյալ Նահանգները մտադիր են լրացուցիչ օգնություն ցուցաբերել, օգնելու Հայաստանին մեղմել ռիսկերը, դիվերսիֆիկացնել առևտուրը և ամրապնդել տնտեսական և ինստիտուցիոնալ դիմակայունությունը։ Հայաստան-Եվրամիություն գործընկերության նոր օրակարգն ամրապնդելու նպատակով Բրյուսելը հանդես կգա 24-27 թվականների համար Հայաստանի դիմակայունության և աճի 270 միլիոն եվրոյի ծրագրով։ Այս հարցում կա օրինակ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության օրինակը, երբ Ֆրանսիան չկարևորեց Հայաստանի անդամակցությունն այդ կառույցին և ռազմատեխնիկական աջակցություն, համագործակցություն առաջարկեց Հայաստանին, փաստացի Հայաստանի համար բացառություններ են արվում։ Ռուսաստանն իհարկե հակընդդեմ քայլեր է փորձում անել, Հայաստանը պահելով իր ուղեծրում։ Ռուսաստանի կենտրոնական բանկի ղեկավարը օրերս չի բացառել միջ քարտերից հրաժարվող երկրների դեմ պատժամիջոցները։ Ռուսաստանի կենտրոնական բանկը հնարավոր է համարում պատասխան սահմանափակումները Ռուսաստանի կողմից որպես ծայրահեղ միջոց համագործակցությունից հրաժարվելու դեպքում, ասել է նա։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Ղազախստանի, Հայաստանի, Ղրղստանի, Ուզբեկստանի բանկերը դադարեցրել են միջ քարտերի սպասարկումը։ Շատ վերլուծաբանների կարծիքով Ռուսաստանն էլ տնտեսական կախվածություն ունի Հայաստանից, հատկապես վերարտահանման առումով։ Կենտրոնական բանկի նախկին նախագահ, ֆինանսների նախկին նախարար Լևոն Բարխուդարյանն առաջին լրատվականի հետ զրույցում նշել էր, որ եթե ռուսները լարսը փակեն, իրենք իրենց կպատժեն։ Դե Ռուսաստանի տնտեսակարգը մեծացավ բազմապատիկ անգամ վերջ տարիներին, հիմնականում վերարտահանման շնորհիվ, ոչ մեկի համար դա գաղտնիք չէ, որի վրա մենք մեծ գումարներ չենք աշխատում։ Մեր ենք գրում, հետո էլ արտահանում ենք, շատ փոքր դելտա է մնում Հայաստանին, և պետք չի դա չափազանցնել։ Կա մի գործոն իհարկե, ինչ որ արտահանվում է, սպառվում է, որտեղ սանկցիաները կան, պահանջարկն է մեծ, շատերը կան, առանձնապես շատ էլ չեն մտածում արտահանումը մեծացնելու, իրենք նստել են դրա վրա և իրենց դա լրիվ ձեր է տալիս և այլն։ Սա հեռանկարային մոտեցում չի, իհարկե դիվերսիֆիկացիան պետք է, և դա ամեն տարի լինում է, շատ բնական ձևով, նորից եմ ասում, Չինաստանի առևտուրը մեծացավ, 8-9% է կազմում արդեն մեր արտաքին առևտրաշրջանառության, Դուբայը, Էմիրատները, նույնքան, մի փոքր ունիսկ ավելի։
Հայաստանի տնտեսության դիվերսիֆիկացիան արժի մի քանի միլիարդ դոլար։ Արդյոք Հայաստանն ունի դրա հնարավորությունը եւ ժամանակը։ Այս եւ այլ հարցեր տաղավարում քննարկելու եմ տնտեսագետ վերլուծաբան գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյան հետ։ Պարոն Մակարյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Մակարյան, եւ ապրիլի 5-ից հետո մենք տեսնում ենք իրադարձությունները բավականին արագ են զարգանում եւ այս առումով առաջին հերթին տնտեսական առումով ինչ է մեզ սպասում Եվրասիական տնտեսական միությունում մնալու դեպքում, հաշվի առնելով այն թվային ցուցանիշը, որ ես ներկայացրեցի, փաստացի մենք քաղաքական հարթությունում հարաբերությունների կտրուկ անկում ունենք հայ-ռուսական հարաբերությունների, բայց տնտեսական առումով մեր ոտքերը գնալով ավելի են կապվում ռուսական տնտեսությունից, համեցեք։ Ես կսկսեմ վերջից, չէի ասի, որ քաղաքական առումով այդպես շատ արագ դեպի վատն է զարգանում, ինչու, որովհետև իմ կարծիքով Ռուսաստանը զգուշորեն հետևում է դեր ընդհանուր գործընթացները, այսինքն Ռուսաստանը դեռ չի պատրաստվում շատ կտրուկ քայլեր կատարել, որովհետև ըստ երևույթին իր ներսում հոգեբանորեն մտածում է, որ կարող է լինել դեռ շրջադարձային փոփոխություններ, այսինքն նա կամ թողնում է, որ Հայաստանը համոզվի, որ արևմուտքի հետ իր հարաբերությունները այդքան բարենպաստ չեն լինելու կամ դանդաղ են լինելու, եւ ինքը դրանից օգտվի կամ կքննադատի, ասի, որ տեսնում եք, որ ձեր սպասելիքները չեն կայանում։ Մյուս կողմից էլ նա դեռ իր կողմից առանձնապես ճնշումներ սանկցիաներ Ռուսաստանը չի կիրառում Հայաստանի հանդեպ, որտեղ չի ցանկանա վերջնականապես խզել, այսինքն Ռուսաստանը դեռ իր հույսերի մեջ շարունակում է իր քաղաքական ու տնտեսական հարաբերությունները պահել, այս դրա համար էլ նաեւ տնտեսական բլոկը առանձնապես դեռևս խոցելի չի, այսինքն շատ չնչին կարող է խնդի խոչընդոտներ կան, որ Ռուսաստանի Դաշնությունը մերթ կարող է կիրառել կամ լսելի դարձնել, բայց իրականում տնտեսական առումով դեռևս ինքը չի վնասում, որովհետև եւ իրեն է ձեռնտու, եւ բայց նաեւ Հայաստանին չի ուզում ցույց տա կտրուկ քայլեր, այսինքն Ռուսաստանը դեռևս զգուշավոր է, ավելի հաճախ նաև լռում է եւ ըստ երևույթին պատրաստվում է, իմ կարծիքով պատրաստվում է, այսինքն ավելի ու ժամանակի նա կապացուցի ցույց կտա իր ավելի կոնկրետ վերաբերմունքը, հավանաբար ավելի բացական, ուժեղ մտածված գուցե քայլերի դասը փակելու, օրինակ տեսքով կարծում եմ, որ Վերին Լարսը ամենևին պարտադիր չի ու արդեն որ փակի, նա կարող է այլ գործիքներ օգտագործել, այլ գործիքները կարող են լինել այն, որ ռուսական ընկերությունները, օրինակ խոշոր ցանցերը առևտրային կամ այլ կազմակերպներ կարող ուղղակի ներքին հանձնարարականներ ստանալ, պայմանագրեր չկնքեն, կարող են պայմանագրերը խզել, կարող են օրինակ ցանցի անվտանգության տեսչության կողմից առաջանալ ստուգման արդյունքում արգելափակումներ, հաջորդը կարող է լինել Ռուսաստանում հայ բիզնեսի հնարավորությունների սահմանափակում, տրանսֆերտների սահմանափակում, եւ բացի դրանից էլ կարող են լինել նաեւ էներգակիների հետ կապված պարբերական խափանումներ, կարող են նաեւ Հայաստանում գործող ռուսական կապիտալով ընկերությունները ստանան հանձնարարություններ եւ այդ հանձնարարությունների շրջանակում փորձեն որոշակի իրենց գործառույթները վերանայել, փոփոխել, այսինքն իրենք կփորձեն զգացներ տալ շատ կոնկրետ քայլերով, հասկացնել տալ, որ մենք ուղղակի դեռ չենք ցանկանում շատ կտրուկ լինել, բայց կարող ենք լինել։ Հիմա այստեղ շատ կարևոր է արդեն, որ այս ժամանակահատվածում, դեր ասած ապրիլի 5-ից հետո մենք ինչքան ժամանակ ունենք եւ այդ ժամանակահատվածում ինչ են կարողանում անել։ Հիմա դիվերսիֆիկացիան բազմիցս մենք քննարկել ենք ձեր տաղավարում, դա արագ process չի, դա դանդաղ process կլինի, բայց արագություն մենք կարող ենք հաղորդել ոչ թե հիմնվելով տնտեսական բարեփոխումների միայն շրջանակի վրա, այլ կարող ենք բացառիկ քայլեր դա կատարել։ Մի առիթով ես ասել եմ, որ այդ քայլերը կարող են լինել առաջինը առևտրային պայմանագրեր արևմուտքի հետ, ես միասնական եմ ասում ԱՄՆ կամ Եվրոմիություն, միանգամից պայմանագրեր, որ իրենք կարող են մեզ հրամցնել, ասել, որ այս ապրանքների գծով մենք առևտուր ենք ցում։ Երկրորդը կարող են լինել շատ կոնկրետ ներդրումային ծրագրեր, օրինակ հիմա Հայաստանում են գտնվում ֆրանսիական շատ մեծ պատվիրակություն, որը
պաշտոնական թիմից բացի նաև մոտ 30 բիզնեսմեններ են մասնակցում։ Հանդիպել են միության հետ։ Այո, հանդիպել են, այսօր էլ եղել է քննարկումներ, հանդիպում երեկել ենք հանդիպել եւ նաեւ դրա հետ կապված իրենք արտահայտում են իրենց ներդրումային մտադրությունները Հայաստանում, հատկապես туриզմի, հյուրանոցային տնտեսության եւ արտոնաբերական որոշ ճյուղերի մասին։ Մակարյան, ճիշտ եմ հասկանում, մենք շատ կտրուկ եւ արագ քայլեր պիտի անենք, օրինակ այս գումարները տրամադրելու։ Եվ երրորդը, մենք կարող ենք գործարաններ ձեռք բերել, որ ես ասել եմ, որ միանգամից այս դիվերսիֆիկացնենք մեր էկոնոմիկան։ Հիմա այս գումարները կարող են արդյունավետ օգտագործվել կամ ոչ, կախված թե մենք ինչ ռազմավարություններ ունենք մեր մտքում։ Այսինքն մենք ինչպես ենք պատրաստում այդ դիվերսիֆիկացիային։ Դանդաղ, եղած փողերը ծախսել բոլորի համար, բոլորին ինչ-որ փոքր-փոքր կտորներ տալով, թե կարող է մի քանի խոշոր ուղությունների վրա ծախսելով մենք ստեղծենք այդ հնարավորությունը։ Որն է ճիշտ արվերակը։ Այո, եւ նաեւ քանի որ այդ ապրիլի 5-ի հանդիպումներում նշվեց Արցախահայությանը աջակցելու մասին։ Արցախահայության աջակցությունը կարող լինել շինարարական խոշոր պրոյեկտներ, կարող լինել գործարանների ձեռբերում արտադրությունների հիմնում, որտեղ նրանք ուտակված են եւ իրենց աշխատանքի մեջ ներգրավում։ Այսինքն, այսպիսի մոդելներով եթե մենք շարժվենք, կարծում եմ, որ մենք կհասցնենք որոշակի հաջողության հասնել։ Հիմա ինչ վերաբերում է Ռուսաստանին, մեր առևտուրը հասել է 7.3-7.4 միլիարդ, չէ՞, անցած տարվա թվերն էին։ Ամբողջ առևտուրը արտաքին, ներքին եւ ներմուծում արտանում Ռուսաստանից կապված, բայց հիշենք, որ մոտավորապես 2 միլիարդը դա այն թիվն է, որ միշտ եղել է, այսինքն էներգակիր որոշակի ապրանքներ։ Այսինքն մենք ընդամենը 5-5.5 միլիարդ ենք ավել սկսել վաճառել, որը վերարտահանման կամ որոշակի արտադրությունների ընդալման շնորհիվ է։ Ռուսաստանի համար արտաքին առևտրի մեջ այդ 5 միլիարդը կարծում եմ, որ շատ մեծ թիվ չի։ Այսինքն մտածել, որ Ռուսաստանը էականորեն կախված է Հայաստանից, ես այդպես չեմ մտածում, ճիշտ եմ ասում։ Չէ, քիսն պարոն Բարխուդարյանի տեսակետը, որ այո, այդ տեսակետը, պարոն Բարխուդարյանը շատ հարգում եմ, բայց կարծում եմ, որ այստեղ պետք է այսօր, որովհետև տեսեք, հիմա շատ վարպետորեն Ռուսաստանի շուկայում, օրինակ, որոշ երկրների տեղ Ադրբեջանն է վարպետորեն սկսել գրավել, Թուրքիան է շատ վարպետորեն գրավում այդ շուկաները, այսինքն այնպես չի, որ Հայաստանը տալիս է այնպիսի ապրանքներ, որոնք օրինակ Թուրքիան չի կարող մատակարարել։ Թուրքիան այդ նույն ապրանքները շատ ավելի մեծ քանակով մատակարարում է, եթե դրանք վերաբերում են օրինակ սննդի տեսակների, պահածոների կամ նույնիսկ գինիների, Թուրքիան էլ բավականին արդեն գինիներ արտադրող երկիր է դարձել, այդտեղ միայն կոնյակն է մնում, իսկ ինչ վերաբերում է վերահարտանվող ապրանքներին կամ հագուստի կամ այլ սարքավորումների, ինչ որ կենցաղային կամ այլ բաներ, այդ նույն բաները նաև ունի Թուրքիան, որ ինքն է արտադրում, կարող ինքը կարող է վերել եւ վերահարտանել։ Այսինքն, այստեղ կարող է ասել, որ Հայաստանը այս մտածել, այսպիսի մտածելակերպով ինքը կարող է այդ շուկան կորցնել, բայց այդ շուկան շատ արագ կգրավի ուրիշը։ Այսինքն, եւ նաեւ չմոռանանք Բելարուսիան։ Բելարուսիանը լեյականորեն ունի զարգացած արտադրություն, որը հիմնականում 60%-ից ավել, հիմա արդեն վերջին շրջանում աճել է այդ թիվը, արտանում է դեպի Ռուսաստան։ Այսինքն, հիմնական Ռուսաստանի հետ աշխատող երկիրը նաեւ Բելարուսիան է այդ մասով։ Հետևաբար, այստեղ կան այդ զգուշավորություններ, որ մենք պետք է պահպանենք։ Պարոն Մակարյան, եւ համաշխարհային բանկը բարձրացրել է Հայաստանի համախառն ներքին արդյունքի աճի կանխատեսումը 24-25 թվականներին։ Ինչպես եք գնահատում այս Կարծում եմ ճիշտ է, դա դրական եմ գնահատում, որտեղ Հայաստանը Հանրապետության կառավարությունը սահմանել էր 7% այս տարվա համար, չէ՞, երբ որ բյուջեն հաստատում էր, կարծում եմ, որ այդ 7%-ը Կենտրոնական բանկը քիչ ավելի քիչ։ Ավելի քիչ, բայց ես կարծում եմ, որ 7%-ը մենք կապահովենք, նույնիսկ ավել կապահովենք, որտեվ ներկայիս տեմպերը չեն արտահայտում որևէ վտանգներ, որոնք կարող են այդ 7%-ը մեր մոտ նվազեցնել։ Այսինքն, արտաքին առևտուրը զարգանում է, ներքին առևտուրը որոշակի զարգանում է, туриզմը կա, Ռուսաստանի կամ ԵԱՏՄ-ի հետ առևտուրը մնում է բարձր մակադակի վրա, այլ երկրների հետ է նաև առևտուրը ավելանում, հետևաբար ես կարծում եմ, որ մենք այդ 7%-ը կարող ենք էականորեն ապահովել հասանելի։ Եվ դրա համար համաշխարհային բանկը կարծում եմ ինքն էլ է վերահաշվարկել այդ տեսակետը, հաստատել է։ Պարոն Մակարյան, նկա տեսակետ, որ մեր ապրանքների համար շատ ավելի հարմար շուկա է Ռուսաստանի Դաշնությունը, քան օրինակ արևմտյան շուկաներն են, հետևաբար դիվերսիֆիկացիան կարող է օրինակ հարվածել Հայաստանի Հանրապետության տնտեսությանը։ Այս առումով դուք տեսնում եք այդպիսի վտանգներ կան թե ոչ, եւ ինչպես պետք է հաղթահարել այս հարցը, եթե կան այդ վտանգները համաձայն։ Ուրեմն միշտ ասել են, որ ԵԱՏՄ-ն միջին եւ ցածր մրցունակության ապրանքների շուկա է։ Հայաստանի, քանի որ մոդեռնիզացիան շատ բարձր չի, նրա էկոնոմիկան, Հայաստանի էկոնոմիկան շատ արտադրողական չի եւ շատ որակական առումով բարձր չի, ԵԱՏՄ-ն հարմար է։ Հիմա դիվերսիֆիկացիան չպիտի արվի դրա հաշվին։
որ մենք այդպիսի ցածր որակի ապրանքներ ուզենանք ուղղել արևմուտք ու այնտեղ չկարողանանք վաճառել, որտեղ այդ ստանդարտներին չեն համապատասխանում, կամ լոգիստիկան այնպիսն է, որ մենք պարբերականություն չենք ապահովում, կամ այնպիսի քանակներ չենք ապահովում, որոնք կարող են այդ արևմուտքի առևտրային ցանցերին կամ ընկերություններին հետաքրքրել։ Ես կարծում եմ, որ ԵԱՏՄ-ի մասը պետք է թողնել ինքը իր համար շարունակի աշխատել, հարկավոր է ստեղծել նոր էշելոն, նոր ուղղություն այս գումարների ներքո եւ Հայաստանի բյուջեի շրջանակներում, ձեռք բերելով նոր ոլորտի գործարաններ, նոր ճյուղերի խթանում կամ ավելի բարձր նորարարական ապրանքների արտադրություն, որոնք այդ շուկաներին հարիր են։ Եվ երբ որ այդ ապրանքները կսկսեն գերակշռել կամ կհավասարակշռեն ԵԱՏՄ-ի շուկան իրենց ապրանքային քանակներով կամ գումարային առումով, նոր մենք կարող ենք մտածել այս ԵԱՏՄ-ի մասը կրճատելու մասին։ Հիմա մեր կոմպոտներով, մեր պահածոներով, մեր հյութերով, իհարկե Եվրոպան կարող է մեզ քվոտա տրամադրել, բայց մենք այդ ապրանքներով չի, որ պիտի արևմուտքին գայթակղենք եւ արևմուտքում մրցունակություն ապահովենք։ Պարոն Մակարյան, մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը կատնամթերքի հետ կապված խնդիրները տեսնում ենք արգելում է պարբերաբար, եւ հիմա էլ օրինակ Հայաստանի պատգամավորներից մեկը առաջարկում է, ասում է, եկեք մենք էլ Ռուսաստանից ընդհանրապես կատնամթերք չներմուծենք ի պատասխան, որքանով է ճիշտ այս ռազմավարությունը։ Լսեք, մենք նաեւ այստեղ խնդիրներ կան, որ այստեղ իակեմ, չի ուզի ամոնական ասել ընկերությունը, բայց ասենք նույն ԵԱՏՄ-ի կանոնակարգերով հունքի տեսակներ կա, որ մենք կարող ենք երրորդ երկրից չպիտի բերենք, կամ պիտի ԵԱՏՄ-ն թույլատրի, որ բերենք, բայց նաև ստանդարտների առումով մեր այլ ընկերություններ ունեցել են խնդիրներ, որ կարող են այդ ստանդարտները ամերիկյան շինարարության մեջ կիրառելով հնարավորություններ ստեղծեն։ Այսինքն, այի որ մենք ասում ենք դիվերսիֆիկացիա, դիվերսիֆիկացիան նաև այն է, որ պետական համապատասխան մարմինները որոշ տեղերում լուծումներ պետք է շատ արագ ապահովեն, որ մեզի մենք կարողանանք, ասենք, նոր տիպի ապրանքներ ստեղծենք, որոնք ունեն շուկա կամ ասենք ստանդարտ, դանդաղ են գործում, հաճախ ներքին շահերը թույլ չեն տալի ավելի լայն մտահորիզոնով նայել խնդրին։ Այսինքն, կա ընդհանրապես պետական մարմին, որ կարող ենք այդ հարցերի մեջ կենտրոնաձիգ նշանակություն ունի կամ որոշակի մոնոպոլիա ունի, ինքը փորձում է իր ավելի շատ իր շահերը սպասարկել, քան պետական ընդհանուր շահերի մեջ դիտարկել խնդիրը։ Դրա համար շատ կարևոր է, որ պետական ինստիտուտները լինեն այդպիսի մտածելակերպի մեջ, որ դիվերսիֆիկացիան ու ազատականացումը որքան կարևոր է։ Եվ այստեղ մեր կատնամթերքը կարող է նոր հնարավորություններ ձեռք բերել, ես դա եմ ուզում ասել։ Հիմա, եթե մենք ասենք փորձենք բելարուսական կամ կոնկրետ ռուսականի դեպքում կրճատումներ կատարել, մենք պիտի նաև տեսնենք, թե այդ ապրանքները ինչ են ներկայացնում իրենցից։ Արդյոք մեր շուկան հնարավորություն այդ նույն ապրանքը արտադրել, կամ այդ նույն շուկան մեր շուկան այդ ապրանքը արտադրում է, եթե մենք նվազեցնենք եւ այլն։ Օրինակ, ես հասարակ օրինակ վերեմ, խոսում ենք դիվերսիֆիկացիայի մասին։ Հայաստանում կա երկու խոշոր ցեմենտի գործարաններ, չէ՞։ Մենք ազատականացրել ենք ցեմենտի եւ կլինկերի ներմուծումը Իրանից։ Այս մի քանի ամիսների ընթացքում արդեն մարդիկ ահազանգում են, որ մենք 55,000 տոննա արդեն ցեմենտ ենք ներմուծել, որտեղ մենք այդ турքերը զրոյացրել ենք կամ նվազեցրել ենք։ Այսինքն, մենք խիստ մրցակցություն ենք ստեղծել մեր ցեմենտ արտադրողների համար։ Հիմա մեր ցեմենտ արտադրողները մեր տեղական գործարաններն են, եւ իրենք շատ այլ գործարաններ ու փոքր ձեռնարկներ իրենց շուրջը պահում են, իրենց outsourcing-ի մուլտիպլիկատիվ նշանակությամբ համագործակցելով եւ այլն։ Հարկեր են մուծում, աշխատատեղեր են պահում։ Հիմա երբ որ մենք այդ մրցակցությունը ստեղծել ենք, ճիշտ է, շինարարությունը կարող է ցեմենտի կարիք ունի, բայց մեր գործանի վիճակի են մատակարարել։ Իրանական ցեմենտը մի քիչ էժան է։ Էժան է նաև այն պատճառով, որ մենք Թուրքիան ենք նվազեցրել։ Այսինքն, մենք հիմա պիտի մեր լավն ու վատը կշտադատենք։ Կարող է իրանական ցեմենտը շատ է գալիս, լավ է, որ էժան է շինարարների համար, բայց հարկերի առումով մենք այդտեղ չենք շահում։ Հարկերի առումով մենք շահում ենք, երբ որ մեր գործարանների ցեմենտը կվաճառվի։ Այսինքն, դիվերսիֆիկացիայի կոնկրետ օրինակա, մենք դիվերսիֆիկացիան հիմա սահմանափակում ենք այլ երկրի ցեմենտը ներմուծելով եւ մեր տեղական արտադրողների խոչընդոտելով նույն ձեւով այլ ոլորտներում։ Այսինքն, պետությունը պետք է իր հարկերը, զբաղվածությունը, դիվերսիֆիկացիան եւ իր անկախությունը եւ ինքնուրույնությունը տվյալ ոլորտի մեջ ավելի բարձր գնահատի, քան զուտ ինչ որ կոմերցիոն, ինչ որ փոքր շահերը կամ առևտրային ինչ որ ցուցանիշները։ Հիմա տեսեք, մի կողմից մենք ասում ենք Իրանի հետ առևտուրը անդադ մեծացնենք, ու այդ մեծացման մեջ կարող է ցեմենտը, մետաղական ամրանները եւ այլ բաները լուրջ դերակատարություն է, որ առևտրի ցուցանիշը աճում է, բայց այդ աճելու ցուցանիշի հրապուրանքը չպիտի խեղդի մեր տեղական արտադրողներին։
Դա եմ ուզում ասել։ Հետաքրքիր է, մի քանի ամիս առաջ մեր տաղավարում, երբ զրուցում էինք, դուք նշում էիք բարձր գնահատելով, օրինակ, ֆինանսների նախարարի, էկոնոմիկայի նախարարի փոփոխությունը, դուք նշում էիք, որ հաջորդ քայլը կլինի, շարունակական կլինի այս գործընթացը, առաջիկայում կտեսնենք նոր հրաժարականներ։ Ես որոշ հրաժարականներ եղան իհարկե, կամ ենք ազատեց։ Սպասումներն արդարացել են այս առումով, պարոն Մակարյան։ Սպասումներն արդարացել են արդյոք այս առումով։ Ոչ, բնականաբար ոչ։ Ասեմ ինչու։ Ընդհանուր մինչև վարչապետերի մակարդակով էիք ասում, որ պիտի լինեն հրաժարականներ։ Այո, սպասումները դեռ չեն կայացել, կարծում եմ, որ պիտի կայանան, ուշանում են, բայց նաև կարող եմ ասել, որ էկոնոմիկայի նախարարությունում էլ այն թիմը, որ հիմնականում մարկա է, այդ թիմով նախարարը մեծ հաջողությունների չի հասնի, սա իրեն ես մեսիջ եմ ուղարկում իմ կողմից, հաշվանելով մեր միության փորձը տարիների համագործակցությունը, ես ակնկալում եի, որ նախարարությունը ավելի ակտիվ կսկսի նաև բիզնես ասոցիացիաների հետ համագործակցել, զրուցել, հասկանալ առկա խնդիրները, այս նույն դիվերսիֆիկացիայի եւ այլ թեմաների հետ առնչվող կամ ներդրումային ծրագրերի առնչվող հարցերը, բայց այդ խորհրդակցությունները դեռևս տեղի չեն ունեցել։ Հետևաբար ես ենթադրում եմ, որ այն հորդանուտը, որ միշտ պետական պաշտոնյաներին ու պետական համակարգին այսպես տանում է, ոչ լավ իմաստով, արդեն այդ նախադրյալները առկա են։ Եվ կարծում եմ, որ եթե այսպես շարունակվի, էկոնոմիկայի նախարարությունը կարող է ունենալ նոր իր համար վտանգներ, իր ֆունկցիոնալ արդյունավետ դերակատարությունը կատարելու տեսանկյունից։ Աշխատակիցների առումով ավելի կոնկրետ։ Այո, աշխատակիցների, գլոբալ ռազմավարությունների եւ այն, որտեղ այս բոլոր process-ների մեջ շատ կարևոր դեր ունի էկոնոմիկայի նախարարությունը, արեմուտքի հետ կապված, GSP-ի հետ կապված, ԱՄՆ-ի հետ, ՅԱՏՄ-ի հետ կապված, կանոնակարգի եւ այլ խնդիրների։ Այսինքն բոլոր այս բեռը դրված է էկոնոմիկայի նախարարության վրա։ Փող վարչապետերը ավելի շատ օգտագործում են նրա կոնսպեկտը կամ նրա հետ խորհրդակցում են, քան իրենք ինքնուրույն ինչ որ ուղություններ են դնում տնտեսական։ Եթե դու շահություն դարձնեք, ոչ մի փող վարչապետ ինքնուրույն տնտեսական ուղություն չի առաջադրում։ Հետաքրքիր է, պարոն Մակարյան, եթե ամփոփենք, ստացվում է, որ լավ է, որ Հայաստանը գնում է տնտեսության դիվերսիֆիկացման ճանապարհով, լավ է ԱՄՆ, ԵՄ հարաբերությունների խորացում, այս գումարների տրամադրումը, բայց Հայաստանը նախ ինքը պիտի առաջարկի։ Ինչ ենք առաջարկում տնտեսության ոչ ճյուղերն ենք դնում իբրև գերակայություն եւ որոգություններով ենք աշխատում։ Մեր ոլորտներում ներդրումային ծրագրերը պետք է շատ հստակ սահմանված լինեին, որ ռազմավարական ուղղությունները մենք ներդրումներ ուզում, ինչ ներդրումային փաթեթներ ունենք արդեն, այդ ծրագրերը ում ենք առաջարկում, ինչպես ենք առաջարկում, երբ ենք առաջարկում, այս բոլոր խնդիրները կանոնակարգելու կարևոր դեր ունի էկոնոմիկայի նախարարությունը։ Շնորհակալ եմ, պարոն Մակարյան, հիշեցնեմ, որ առաջինի տաղավարում զրուցում էի տնտեսագետ, վերլուծաբան գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանի հետ։